Բարի լույս բոլորին։ Այսօր որոշեցի մեզ համար պատրաստել շատ առողջ եւ օգտակար նախաճաշ։ Պատրաստում ենք քինոայով, հատապտուղներով եւ մրգերով շիլա։ Նախ եւ առաջ լավ լվանում եւ մի փոքր եփում ենք մեր քինոան, ավելացնելով ձիթայուղ։ Այնուհետեւ, երբ արդեն ջուրը կքաշվի, ավելացնում ենք չիայի սերմեր, իհարկե չափաբաժինները տակն անպայման գրված կլինեն։ Մի փոքր մեղր քաղցրության համար ըստ ճաշակի եւ կաթ։ Շարունակում ենք եփել ցածր կրակի վրա, բարբերաբար խառնելով մինչև ստանանք շիլայանման զանգված։ Այս ընթացքում ես կկտրատեմ դեղձը բարակ շերտերով, որը հատապտուղների հետ միասին զարդարելու է մեր շիլան։ Ահա քինոան արդեն պատրաստ է, կանջատենք այն, կփակենք կափարիչով եւ կսպասենք մոտ 5 րոպե, որից հետո կանցնենք արդեն մատուցմանը։ Խորը ամանի մեջ լցնում ենք մեր քինոայի շիլան եւ վերցնում ենք մեր իսկ սիրած նախընտրած հատապտուղները կամ մրգերը, սերմերը եւ այսպես հերթականությամբ դասավորում ենք մեր շիլայի վրա։ Վերջում վրան կարող եք ցանել շաքարի փոշի, թե տեսքի եւ թե քաղցրության համար։ Շատ համեղ է ստացվում եւ կարեւորը շատ օգտակար։ Անպայման պատրաստեք եւ վայելեք, բարի ախորժակ։